Այդ էլ չեն տալիս, մենք ինչ անենք, ոնց անենք։ Հիմա այդ հարցի պատասխանը պիտի տան, չէ՞։ Բայց ձեզ ասում են 3 միլիոն փոխհատուցումով։ Էդի չի ստացվում, ցավը տանեմ, ես 40 տարեկան, ի վիճակի չեմ, պետությունը ինձ չի վերցնում, որ ես վարկ վերցնեմ, դնեմ, վրեն վերցնեմ։ Երկու աղջիկ ունեմ, ամուսնացրել եմ, հիմա մի տղա է։ Ես 9 միլիոնով ինչ անեմ։ Պապ ասա, ես եւ տղաս, կբացատրես։ Որտեղ գ։ Չէ, չեմ ստանա։ Ես Հայաստանցի քաղաքացի չեմ վերցրել։ Ես մինչև կյանքիս վերջը մարդ որ մահանում է, Աստուծա կանչում եւ ես Ղարաբաղ կկանչեմ կմահանամ։ Ես իմ տունս, իմ տեղս եմ ուզում, всё։ С меня хватит, ռուսին ասած չլինի։ Թող մեզ մի բան անեն, թող ուղարկեն են։ Եթե չեն կարում, մարդիկ մեղք են, մեզանից բեթար էլ կա։ Իրանք չեն մտածում, որ մարդ կա, ի վիճակի չէ, էսի վիճակ չի։ Էսի վիճակ չի։ Ասում եմ, Աբովյան աշխատանք չկա, 2000-3000 են տալիս։ Գալիս ես ասում Հայաստան հա 8000 դրամ են տալիս, բայց ինչ վիճակում ես ասում դու։ Կասեն, կոտոր հատված, ջարդված։ Հա, 250 հազարից պակաս տուն չկա Աբովյան։ 250 հազարի։ Արցախ որ հատվածում եք մնացել։ Ստեփանակերտ։ Ստեփանակերտ հենց Կալցեվոյից։ Հենց Կալցեվոյից 8 տարի աշխատել եմ մանկապարտեզում, Կալցեվոյի կոլեկտիվում բոլորը։ Մանկապարտեզում հնարավոր չի աշխատանքի տեղավորվել։ Չեմ վերցնում, ես խոհարար եմ աշխատել, ասում եմ պիտի սերտիֆիկատ լինի, չեմ վերցնում։ Պատճառաբանություն, ինչ սերտիֆիկատ, Այսինքն Հայաստանի Պիտի չէ, պիտի կրթվես հետո, հա, հետո քաղաքացիությունը։ Կրթվես։ Հա։ Խոհարարի համար կրթություն այո, այո։ Աբովյանի մանկապարտեզները։ Աբովյան չլինի, գյուղարան դիմել եմ գրածա, ոչ մի տեղից բան չկա։ Ուղարկում են ռեստորաններ, բան։ Վերապատրաստման դասընթացներ։ Այո, այո, այո։ Անվճար վերապատրաստման դասընթացների չեն ուղարկում հետո տեղավորել։ Չէ, 40 տարեկան եմ, ով կուղարկեն։ Ասում են կզանգեն, բայց այդպես էլ չեն զանգում։ Դաժե հավաքարար ու տեղ չեն վերցնում, կրթված մարդիկ։ Հիմա բացատրին, մենք 40 տարեկան եմ, ես գոյությունս կպահեմ, բայց մարդ կա, էդ էլ չկարող անի։ Ոնց անենք, ինչ անենք։ Լավ, պարոն Փաշինյան, մեղքը եք լի, մեղքը եք։ Էս վիճակ չի։ Հենց բակերից չենք եկել, տուն ա եղել, տեղ ա եղել։ Գոնե մին օթաղի փոխհատուցում տուր, մարդիկ ապրեն։ Էդ ենք ուզում։ Եթե Ղարաբաղը չկա, լավ փոխհատուցում տո։ Եթե Ղարաբաղ հնարավորություն կա, ես առաջինն եմ, որ լինելու այնտեղ լինեմ։ Դե ասում եմ, երանի բլոկադայի վախտը։ Եվ խնդրում է, պահանջում է։ Պահանջում ենք, Սարգսյան Հասմիկ։ Ինչ ա ձեր պահանջը հիմնական։ Հիմա իմ պահանջը հիմնական 50-ն չկտրեն, մեղք են։ Ուղղակի էդ, մինչև տուն տալը, թա լինի գյուղում, թա որտեղ լինի, չգիտեմ, թող տուն տան, ցավը տանեն։ Մի օթաղ ա եկել, մի օթաղ տան, երկուսն ա եկել, երկուս տան, երեքը, երեք տան։ Ոչ մի բան չեն ստացել։ Ասում ա, անչափահաս երեխաներն ա, հասկանում եմ։ Ես բան չունեմ ասելու։ Մենք մեղավոր ենք, որ մեր երեխեքը մեծացել են։ Ինչի առաջը կանգնեցնում է։ Ինչի առաջ։ Ուղղակի պարոն Փաշինյանից ես խնդրում եմ, մեզ այս հարցի լուծումը տա։ Մեղք ենք։ Կոնկրետ որ հարցի լուծումը, բնակարանների թե Բնակարանների, միջը բնակարան տալը 50-ների հարցը լուծի։ Մեղք ենք։ Մեղք ենք, մարդիկ ի վիճակի չեն տալի։ Ես մենակ չեմ, ի վիճակի չեմ տալի։ Այդքան մի բան։ Գոնե 50 են տա, միջը անա սերտիֆիկատա, ինչա այդ հարցը լուծեն տան։ Այսպիսի բան չի լինի։ Շնորհակալություն։ Սերտիֆիկատ։